Region 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում։ Բարև ձեզ։ 104 տարի առաջ, այսօրը, մայիսի 28-ին, Հայոց ազգային խորհուրդը հայտարարեց անկախ Հայաստանի Հանրապետության ստեղծման մասին։ Առաջին Հանրապետությունը հիմնադրվեց հայ ժողովրդի պատմության թերևս ամենածանր շրջանում, Հայոց ցեղասպանությունից հետո, երբ ունեին գոյապահպանման խնդիր և հազարավոր գաղթականներ։ Մայիսի 28-ը մեր պատմության ամենամեծ տոնն է, հեռու չէ այն օրը, երբ մայիսի 28-ը կտոնվի իբրև համազգային անհերքելի ամենամեծ տոն, և ամեն հայ երկյուղածորեն պետք է խոնարհվի այդ տոնի առջև։ Սա Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Հովհաննես Քաջազնունու խոսքերն են։ Առաջին Հանրապետությունը թեև շատ կարճ կյանք ունեցավ, բայց դարձավ հայ ժողովրդի վերածննդի և անկախ պետություն կերտելու երազանքի հենքը։ Այսօր էլ հետպատերազմական Հայաստանը պատմական ծանր փուլում է։ Հաճախ են զուգահեռներ տանում այսօր տեղի ունեցող պրոցեսների և մեկ տարի առաջ կատարվածի միջև, երբ հայ ժողովուրդը կրկին գոյության կռիվ էր մղում։ Որքանով են իրատեսական խոսակցությունները, որ Հայաստանը կարող է կորցնել պետականությունը գործող վարչախմբի կողմից վարվող քաղաքականության կամ գերտերությունների գործարքների արդյունքում։ Որքան էլ տարօրինակ է, դժվարությունների պահին միութենական պետության գաղափարը կարող է առաջ քաշվել մի հասարակության մեջ, որն ամեն առիթով հիշում է, որ ժամանակին Հայաստանը ծովից ծով էր։ Մայիսի 28-ի արդիվ ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերները զրուցել են ինչպես պատգամավորների, այնպես էլ քաղաքացիների հետ։ Մի քանի դար հետո անկախ պետություն ունենալու հնարավորություն հայ ժողովրդին տրվեց 120-րդ դարի սկզբին, մեկ էլ դարևերջին։ Արդյոք հայ ժողովուրդը դասեր քաղել է առաջին հանրապետության սխալներից և գնահատում է ունեցածը։ Իրականում մեր պետականությունը այժմ այդպիսին վտանգ չկա, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, և ես մի բանում վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ազատ, անկախ և ժողովրդավար պետություն մնալու և այդպես շարունակելու է։ Ի տարբերություն ԿՊԱԿ-ների, ընդդիմադիրները մտահոգված են։ 3 տասնամյակից ավել ունենք պետականություն, ունենք հայկական 2 պետականություն, երկուսն էլ խոցված, դա Արցախի Հանրապետությունն է և Հայաստանի Հանրապետությունը։ Վերջին 2 տարիներին մի ահռելի այն հարվածը, որ հայ ժողովուրդը կրեց պատերազմի հետևանքով, մարդկանց մոտ առաջ է բերել մի համատարած նիհիլիզմ, համատարած պարտվողականության հոգեբանություն, որի վերականգնման, չեզոքացման որևէ իրական գործնական քայլ Հայաստանում տեղի չունեցավ։ Այս մատահրավերների պայմաններում, այս դժվարին իրավիճակում Հայաստանի Հանրապետության համար հետպատերազմյան առավել ևս Հայաստանի Հանրապետության և քաղաքական իշխանությունը և քաղաքական ընդդիմությունը պիտի դրսևորեն պետականամետ վարկագից, սակայն ընդդիմության պարագայում մենք դա չենք տեսնում։ Հայաստանի առաջին Հանրապետությունը ստեղծվեց Հայոց ցեղասպանությունից ընդամենը 3 տարի հետո։ Սովն ու փախստականների զանգվածային հոսքը լուրջ մարտահրավեր դարձան Հանրապետության համար։ Հայ ժողովուրդը կարողացավ 543 տարի անց վերականգնել պետականությունը, բայց առաջին Հանրապետության կյանքը կարճ տևեց։ Ներկայումս 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի առաջ ծառացած հարցերից պատգամավորները առանձնացնում են սոցիալական խնդիրները, որպես պետականությանն ուղված մարտահրավեր։ Երբ մարդ սոցիալական վատ վիճակի մեջ է լինում, նրա համար այդ պահին ամենակարևորը իր սոցիալական խնդիրը լուծելը, իր ընտանիքի ացի խնդիրը լուծելը, և եթե մենք հասնենք նրան, որ Հայաստանի Հանրապետությունում բոլորը կունենան աշխատանք և էլ չեն ունենա սոցիալական խնդիրներ, և այդ դա կլինի այն հիմքը, որը բոլորը կմտածեն պետականամետ և կաշխատեն նաև պետության զարգացման համար։ Իշխանությունը առաջին հերթին պետք է մտածի, որ ինքը ժամանակավոր է։ Եթե իշխանությունը գիտակցում է իր ժամանակավոր լինելը, ինքը պետք է այդ ժամանակի ընթացքում այնպիսի պետական ինստիտուտներ այնպես կարգավորի, որ կապված չլինեն իշխանություններից և կապված չլինեն ինդիմությունից։ Ես կարծում եմ, որ ամեն ինչի հիմքում այնուամենայնիվ ընկած է կրթությունը։ Կրթություն, դաստիարակություն, այդ շատ կարևոր գործոններ են։ Իսկ ինչի է պատրաստ այսօր հանրությունը հանուն պետականության։ Հայաստանի պետականության համար յուրաքանչյուր նորմալ քաղաքացի պետք է պատրաստ լինի իր կյանքը տալու, որովհետև եթե չունենանք պետականություն, մեր կյանքը անիմաստ է։ Ես ինչ կարամ, ինձնից ինչ հասնում է, ես պատրաստ եմ։ Պետք է առավոտից իրիգուն ստեկայնեմ, կկայնեմ։ Ամեն ինչին, նույնիսկ ինքնազավության։ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն, Region 5 Plus-ի համար։Ինչ է նշանակում կարողանալ ստեղծել անկախ հանրապետություն։
ուշ թե հասունության նշան։ Հայաստանի անկախության հեղինակները տարբեր ժամանակահատվածներում այս հարցի շուրջ տարբեր մոտեցումներ են ունեցել։ Շուրջ 2 տարվա կենսագրությամբ առաջին հանրապետությունը քունու դադար չտվեց նրանց, ովքեր հետագայում պիտի Արամ Մանուկյանի ձեռքից վերցնեին նույն դրոշը, նույն հիմնը, ոստայության նույն գաղափարախոսությունը, բայց արդեն 3-րդ հանրապետության ճանապարհին։ Լրանում է մեր բազմանքների ու երազանքների իրականացման 70-ամյակը։ Այսօր մայիսի 28-ն է։ Առաջին հանրապետության հիմնադրման մասին ազդարարող Արամ Մանուկյանի ձայնը խորհրդային Հայաստանում էլ շատերի համար լսելի էր, ինչպես օրինակ Կենտկոմի առաջին քարտուղարի հրամանը։ 1918-ին հայոց դիվանագետներն ու դիվանագիտությունը սարդարապատի ճակատամարտում էր, որտեղ հաղթանակը բանաձևեց թուրքին հասկանալի լեզվով։ Մեր ավարը սեփական հողի վրա ապրելու իրավունքն էր, որն ամենասկզբում զբաղեցնում էր ընդամենը 12,000 քառակուսի կիլոմետր։ Այդպես գրվեց Բաթումի պայմանագրում, բայց պատմությունը այլ բան էր նախատեսել։ Եթե հաշվենք, որ մի քանի հազար ազգերի մեջ ընդամենը ոչ լրիվ 200-ը ունեն պետական անկախության կարգավիճակ, դա ինչ-որտեղ նաև բախտի բան է, ոչ միայն խելքի ու աշխատանքի։ Հրանտ Խաչատրյանի խոսքով, միջին վիճակագրական քաղաքացին հաճախ անկախությունն ու պետականությունը չի ընդունում որպես սեփականություն, որովհետև նրա արժեհամակարգում անկախությանը հավասարեցված այլ արժեքներ էլ կան։ Այս սերունդը գոնե դպրոցում և հեռուստացույցով, զանգվածային լրատվամիջոցներով անկախության մասին լավ բաներ էլ է շատ լսում։ Մեր սերունդը նման բաներ ընդհանրապես չէր լսել, որովհետև դա արգելված էր, բայց մենք կարողացանք, չէ՞, հասկանալ։ Մեր ընտանիքում, օրինակ, Անդրանիկ Օզանյանի, Անդրանիկ Փաշայի անունը, դա սրբադասված անուն էր, ես շատ փոքր տարիքից եմ հիշում։ Ինչպես առաջին հանրապետության տարիներին, այնպես էլ 88-ին պետության համար ճակատագրական պահերից դուրս գալու շնորը պատկանել է առանձին անհատներին։ Համոզված է այդպիսի իրավիճակներում փորձված ազատամարտիկի, Շահեն Մեղրյանի որդին։ Նա հետաքրքիր դեպք է հիշում։ Պլովդիվ քաղաքում հայրիկը խորամանկաբար ադրբեջանցիներին ներկայացրել էր, որ այս արձանը խորհրդային միության, այսինքն հայրենական պատերազմի հերոսներից մեկի արձանն է, և ադրբեջանցիներին նկարել էր Անդրանիկ Փաշայի արձանի տակ Պլովդիվ քաղաքում։ Առաջին հանրապետության հռչակումից 104 տարի անցել։ Խորհրդային 70 տարիները այդպես էլ չկարողացան լրացնել Արամ Մանուկյանի ձայնը և պատմությունը կրկնվեց։ Առաջին հանրապետությունից մենք ժառանգեցինք դրոշը, զինանշանը, օրներ գնու անկախ պետություն ստեղծելու գաղափարը։ Զինավոր Մեղրյանը իր հորից ժառանգել է հետևյալ պատգամը։ Մի արտահայտություն, որ մինչև հիմա չեմ մոռանում և անընդհատ ականջիս մեջ է, որ հիշիր, որ դու իմ գործի շարունակողն ես։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Սարդարապատի ճակատամարտում տարած հաղթանակի առիթով 60-ական թվականներին Արմավիրի մարզի Արաքս գյուղի բարձունքում սկսվեցին Սարդարապատի հուշահամալիրի կառուցման աշխատանքները։ Ըստ պատմական ակնարկների, հենց այդ հատվածում էր տեղի ունեցել հաղթական ավարտը։ Հուշահամալիրի կառուցման հեղինակը Հայաստանի արվեստի և մշակույթի գործիչ ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանն էր, քանդակակործները Արշամ Շիրինյանը, Սամվել Մանասյանը և Արա Հարությունյանը։ Հուշահամալիրը բաղկացած է առանձին ճարտարապետական և քանդակագործական կոմպոզիցիաներից, որոնք փոխանցում են հայ ժողովրդի պատմական արժեքները Սարդարապատի ճակատամարտում տարած հաղթանակի դերի ու նշանակության մասին։ Հիշեցնենք, Սարդարապատի ճակատամարտը տեղի ունեցել 1918 թվականի մայիսի 21-ից 27-ը հայկական կանոնավոր զորամասերի Աշխարազորի և Արևելյան Հայաստան ներխուժած թուրքական զորապանակի միջև։ Սարդարապատի հերոսամարտը հաճախ անվանում են 20-րդ դարի ավարայր։ Առաջարկում ենք դիտել Արմավիրի մարզի այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ 2-3 մարդ հետ մենք եկանք, որոնք Սարդարապատի ճակատամարտի մասնակիցներ էին, ասին, այ աշխարհաշեն վարպետ, ես բոլոր լավ են, ինչ են արձիվների թևերը, խուպ, փակ, չեն թրչում, այս ասես իմ արձիվները միշտ թրչող են, դիմացը մեր Հայաստանն է, ուր թրչեն, եթե շուր գան, թևերը բաց կթրչեն, որտեղ պետք է։
Սարդարապատի հուշահամալիրի հանդիսավոր բացումը կատարվել է Սարդարապատի ճակատամարտում հայ ժողովրդի հաղթանակի 50-ամյակի կապակցությամբ 1968 թվականի մայիսի 25-ին։ Շինարարական ողջ ընթացքին հետևել եւ լուսաբանել է գրող հրապարակախոս Ռաֆայել Սահակյանը։ Այն ժամանակ նա թղթակցել է Սովետական Հայաստան թերթին։ Սահակյանը նաեւ Արմավիրի մարզային հայրենական թերթի խմբագիրն է։ Գալիս էի հաղորդագրություն շինարարության ընթացքի մասին ներկայացնելով եւ վարպետներին եւ կառուցողներին եւ մեծն մեր ճարտարապետ Հրաշք Իսրայելյանին, ով կանգնած էր յուրաքանչյուր քարի կողքին։ Հուշահամալիրի մուտքը հսկող 8 մետր բարձրությամբ ցուլերի կարմիր տուֆից պատրաստված քանդակները խորհրդանշում են հայ ժողովրդի հավատարմությունը, հզորությունը եւ անկոտրում ոգին, ասում է Ռաֆայել Սահակյանը։ Դրանք հաղթանակի նշաններ են։ Հուշահամալիրի կենտրոնում զանգակատունն է մոտ 35 մետր բարձրությամբ։ Սահակյանը պատմում է, որ սկզբում ամեն մի կամարի տակ մեկական մեծ զանգ է կախված եղել։ Հետագայում առաջին հարկի զանգերը հանվել են, երկրորդի երկու կամարների տակ կախվել երեքական զանգեր եւ երրորդ հարկի ամեն կամարի տակ երեքական ավելի փոքր չափի զանգեր։ Տեսակետ կա, որ 12 զանգերը Հայաստանի պատմական մայրաքաղաքների թվին են համապատասխանեցված։ Այս զանգերը հավերժության կանչի զանգեր են, որոնք բարձրացան այդ օրերի մեջ։ Հաղթանակի հուշապատը մի ողջ պատմություն է ճակատամարտի մասին, պատի առաջնամասում եւ հետնամասում յուրաքանչյուր քանդակ ճակատամարտի մի դրվակ է։ Դարձյալ մեր Ռաֆայել Իսրայելյանի հոյակապ երևակայության իրեղեն արդյունքը։ Նայում եք, թրշող ձիերը ոտքերի տակ վիշապներ են, թշնամական վիշապները, ձիերը կողքրտում են, ձիերը խորտանշում են ժողովրդի ուժը, որ նրա ոտքի տակ ոչ ոք չի դիմանա, ով չարի իմաստությամբ, չարի հիմարությամբ մտնում է հայ ազգի հողը։ Այն կողմում արդեն հաղթանակած երեխան է, երեխա մայրը, որը Հայաստանի շարունակությունն է, եւ այրերը, տղամարդիկ, եւ մեր քույրերը ու մայրերը միասյալ ձևով մասնակցել են ճակատամարտին, կռվում էին իրենց ամուսինները, իրենք ջուր էին հասցնում, հաց էին հասցնում։ Եվ հավատացեք, այդ ներուժի հզորության շնորհիվ նրանք կարողացան անհավասար կռվում հաղթել թշնամուն։ Հուշահամալիրի վերջին կառույցը Հայոց ազգագրության թանգարանն է, որը բացվեց 1978 թվականին, իսկ 90-ականներին Արցախյան ազատամարտի հաղթանակից հետո այստեղ բացվեց անմահ հերոսների պանթեոնը։ Ալթերոստանկերություն Ռեգիոն 5+ համար։ Սարդարապատի եւ Բաշ ապարանի հերոսամարտերը հայ պատմագիտության լավագույն ուսումնասիրված էջերից են, բայց քչերին է հայտնի, թե ինչպիսի հերոսական պայքար են մղել թուրք զավթիչների դեմ Շիրակի գյուղերում։ Այդ հերոսամարտերի պատմությունն առ այսօր լուրջ ուսումնասիրված չէ, միայն վերջին տարիներին հրապարակվեցին պատմական նորահայտ փաստեր, որոնք վկայում են Շիրակի մարզի Սառնախփյուր նախկին Սոգյուտլի գյուղի տարածքում 1918 թվականի մայիսի 16-ից 22-ը տեղ ունեցած մարտերի մասին։ Սառնախփյուրցիները հարևան Քարաբերդ եւ Լեռնակերտ գյուղերի բնակիչների հետ ինքնապաշտպանական թեժ մարտեր են մղել, թույլ չտալով թուրքերին առաջ շարժվել։ Բազմաթիվ վկայություններ կան այն մասին, որ դա սոսկ գյուղերի պաշտպանություն չէր։ Այդ դիմադրության արդյունքում թուրք թալանչիների ասպատակություններից փրկվեցին տասնյակ հազարավոր անմեղ մարդիկ, գաղթականներ, ովքեր անվնաս հասան Էջմիածին։ Սառնախփյուրցիների մեկ շաբաթյա հերոսական պայքարը դարձավ մայիսյան հաղթանակների սկիզբը։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Մեր ճակատամարտին մասնակից է Տիգրանն, եսին Պավենա։ Սա էլ հերեսա։ 86-ամյա մեր ուժան պապն իր գյուղի եւ տոհմածառի մասին խոսալիս չի մոռանում հիշատակել ամենակարևոր իրադարձությունը, որը հայ ժողովրդի պատմության մոռացված էջերից էր մոտ 1 դար։ Սառնախփյուրցիների սխրանքները Շիրակի գյուղերում սերնդեսերունդ են փոխանցվելու վերջերս միայն տեղ գտել հայ պատմագիտության մեջ։ Միշտ մերս պատմում էր, ասում էր, մեր ժողովուրդն այդեղ ցեպ տվե չթողե, մեր գյուղ թուրք չի մտե։ 1918 թվականի մայիսին, երբ թուրքերը գրավեցին Ալեքսանդրապոլը, ականատեսների վկայությամբ այդ օրերին Արևմտյան Հայաստանից եւ Շիրակի գյուղերից մոտ 100 000 գաղթականներ կուտակվել էին Սոգյուտլիում։ Անհրաժեշտ էր քայլեր ձեռնարկել այդ մարդկանց փրկելու, Արարատյան դաշտավայր տեղափոխելու, նաեւ թուրքերի առաջխաղացումը կանխելու համար։
շղթան, որը կորզել էինք նախապաշտպանական խումբը, ծեկվել է մոտավորապես 14 կիլոմետր երկարությամբ եւ կասեցել են թուրքերի մուտքը դեպի Գյումրից, դեպի մեր գյուղը։ Բնակիչներին տարհանել էին, իսկ թշնամուն ապակող նորոշելու աշխատանքային առօրյայի պատրանք ստեղծելու նպատակով մի խումբ նվիրյալներ, այդ թվում կանայք մնացել էին գյուղում։ Երբ մայիսի 16-ին թուրքական հետախուզական 13 հոգանոց ջոկատը մտնում է Սառնաղբյուր, գյուղացիները նրանց աղուհացով են դիմավորում, տեղավորում, իսկ գիշերը սարերից իջած տղաները կոտորում են բոլորին։ Արավոջան նույնչագատագրին արժանանում նաև թուրքական երկրորդ ջոկատը 40 հոգանոց ավելին այս ջոկատի հրամանատարի գլուխ կտրում են մերոնք, կաբում են ցյութ համբին և ցին ուղարկում են մոլա գյուղչը կամ մարարիկ։ Սա արդեն բացահայտ մարդահրավեր էր թուրքերին, դրանից հետո թուրքերը անցնում են ավելի լայնամասշտաբ հարձակման և հաջորդ 4-5 օրերի այդ կռիվները ուղղակի հերոսության առանձնահատուկ դրվագներ են։ Սար ունենք, մինչև հիմա էլ թոփքար են ասում, որտեղ տեղադրված եղի այդ հրանոթը, այդ հրանոթով ողորմածիկ տատս պատմել, ասում էր մի հատ թոփոր արշակը խփմեր, թուրքերը ցիրուցան էին ելնում, էլ առաջ չէին գալիս։ Այդ արշակն է էլի, ինքն թոփչի արշակ կսենք, Գեորգևյան խաչի ասպետ էր, ժուկովի հետ շատ էլ մոտ էր։ Վանեցու Նուբարը կամ Գրիգորյան Նաբատ, որի նաև Նուբար են անվանել, այ ինքն է հենց Նուբար մայրիկը, 100 դեռ ավելի թուրք ասկյարի է սպանել։ Սարերում հանդիպելով հզոր կրակահերթի, կրելով մարդկային մեծ կորուստներ, թշնամին խուճապահար փախչում է։ Այդ մարտերում կրած վնասների մասին հիշատակություն ունի նաև Ղարաբեքիր Փաշան։ Հայերը հարձակվում էին թուրքական զորամասերի վրա, մեծ կորուստներ էին պատճառում, վերացնում էին թուրքական զորքերի պահեսները, սպանում էին այդ պահեսները հսկող ասկյարներին։ 13-րդ դարի կառույց, Կարմիր վանքի պատերին, մինչև հիմա կան թուրքերի գրակոցների հետքերը։ Պետական միջոցներով վերականգնեցին եկեղեցին, գմբեթը չկար, բավարար փուլեկած էր, այն անցքը։ Այս պատմությունը հանրայնացվեց միայն 2014 թվականին Ռուսաստանում բնակվող Սառնաղբյուրցի բարերարները հերոսամարտի մասնակիցների հիշատակին հուշարձան կանգնեցրին։ Սակայն այս հերոսական պայքարի պատմությունը դեռևս դպրոցական դասագրքերում տեղ չի գտել։ Գալա հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։Ղարաքիլիսայի ճակատամարտը ևս 1918 թվականին որոշիչ դեր խաղաց, քանի որ թուրք ջարդարարները ճակատամարտի արդյունքում մեծ կորուստներ կրեցին և չկարողացան ամբողջությամբ գրավել Հայաստանը։ Կովկասում թուրքական զորքերի հրամանատար Վեհիպ Փաշան հետագայում Բաթումի բանակցությունների ժամանակ խոստովանել է, որ Ղարաքիլիսայի ճակատամարտը բացառիկ ճակատամարտ էր այս պատերազմի պատմության մեջ։ Այս և նման դրվագներն են նաև պատճառը, որ վանաձորցիները Ղարաքիլիսայի ճակատամարտի մասին խոսելիս այն հաղթական են համարում։ Դիտեք մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Հայ ծնվելը պատիվ է, ապրելը պայքար։ Հազարամյակների պատմություն ունեցող հայ ժողովուրդը մշտապես պայքարել է իր պետականությունը և ինքնությունը պահելու համար։ 1918 թվականի մայիսը մեր ազգի համար պատմական կարևորագույն նշանակություն ունեցավ։ Օրակարգում դրված էր հայ ժողովրդի լինել չլինելու խնդիրը, որովհետև թուրքերը օգտվելով նոր աշխարհակական իրողություններից իրենց առջև նպատակ էին դրել վերջնականապես հասնել նաև արևելահայերի ֆիզիկական բնաջնջմանը, վերացնել հայկական սեպը և իրականություն դարձնել պանթուրքիստական գաղափարախոսությամբ նախատեսված իրենց թուրքական աշխարհի միավորման գործընթացը։ Հենց այդ ժամանակ էլ Վանաձոր դարձած երբեմնի Ղարաքիլիսայում տեղի ունեցավ ամենաարյունալի ճակատամարտերից մեկը։ Միջև ամսի 28-ը հայկական զորքեր այո կանգնեցրել են, որից հետո պայմանավորված այն հանգամանքով, որ համալրումներ չունեինք, փաստորեն հայկական զորքերը նահանջեցին այո և թուրքերը գրավեցին Ղարաքիլիսան։ Վերջնարդյունքում այո միանշանակ կարելի ասել, որ դա հաղթանակ էր, ինչ առումով, այ հենց այս մայիսյան հաղթանակներն է, որ թուրքերի ստիպեցին Բաթումում հաշվի նստելու հայերի հետ և ճանաչել հայոց անկախությունը։ Թեև Ղարաքիլիսայի ճակատամարտում հայերը պարտություն կրեցին, բայց միևնույնն է, վանաձորցիների զգալի մասը այն արձանագրում է որպես հաղթանակ։ Բարոյապես հաղթել ենք, բայց ֆիզիկապես պարտվել ենք։ Բարքու պատով մերոնք դիմադրեցին, իհարկե չենք հաղթանակել ճակատամարտից հետո, ոսոխը մտել է Կիրովական, ու այն ժամանակ Ղարաքիլիսը մտավ, հավերացումներ, ճարտեր, քանքը, բայց մեծ նշանակություն ունեցավ, ինչու 20-ից հետո առաջ գնալու էլ ուշ չուներ Թուրքիան։
մենք հաղթեցինք անշուշտ, շատ բան չգիտեմ, բայց գիտեմ, որ իրոք ճակատագրական եղել և գեցին բանաձորցները այն քաղաքին սկզբնամասում, լավ էլ ճարտեն տվել Թուրքիան։ Մեր ազգը ապացուցեց, որ մենք իրոք զինվորներ ենք, իրոք հայրենիքի համար պայքարող, հայրենիքի համար կյանքը նվիրաբերող։ Հաղթել ենք, հայ հարաբերության ճակատամարտում հաղթել ենք։ Պատմաբան Յուրա Ղուլյանը նշում է, որ բոլոր դարաշրջանների պատմական դրվագները պետք է իմանա յուրաքանչյուր հայ, դա կօգնի ապագան ճիշտ կառուցելուն։ Ամեն անգամ, հատկապես պատմական կարևոր իրադարձություններից հետո միշտ արձանագրում ենք եւ շեշտադրում ենք անոն, որ պատմությունից պետք է դասեր քաղենք։ Ցավոք սրտի այս վերջին մեր ազգային անհաջողությունից հետո հերթական անգամ եկանք այն եզրակացության, որ մենք պատմությունից դասեր չենք քաղում։ Մինչ օրս էլ հայ ժողովուրդը շարունակում է գոյապահպան պայքարը։ Հայի տեսակը պահպանելով ունենալ ազգային գաղափարախոսություն, գերագույն նպատակներ և գնանք այդ նպատակի ետևից։ Պետականությունը պահելա պետք։ Պետք է մեր ինքնությունը, պետականությունը պահպանենք։ Բոլոր ջանքերը ղեկավարության, կուսակցությունների, պիտի ուղված լինի, միտված լինի դրան։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։ Արցախյան 44-օրյա աղետալի պատերազմից հետո Հայաստանի համար առաջ եկան նոր խնդիրներ ու մարտահրավերներ։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության ստորագրումից շատ չանցած դեկտեմբերի կեսերից սկսվեց ադրբեջանական զորքերի սողացող առաջխաղացումն ու ներխուժումը Հայաստանի ինքնիշխան տարածք։ 2021 թվականի մայիսին Ռուսաստանն առաջարկեց Երակոգ միջկառավարական հանձնաժողով ստեղծել և որպես երրորդ կողմ Մոսկվայի ներգրավվածությամբ իրականացնել սահմանազատում և սահմանագծում ռուսական գլխավոր շտաբում պահվող քարտեզների հիման վրա։ Սահմանազատման հարցն Ադրբեջանը բարձրաձայնում էր ավելի քան 1 տասնամյակ, սակայն պատերազմից հետո Բաքուն սկսեց խոսել համապարփակ փաստաթղթերի, այլ ոչ թե պարզապես դելիմիտացիայի և դեմարկացիայի մասին։ Այս գործընթացում ռիսկերն ակնհայտ են, որոնցից հիմնականը Արցախի հարցի անորոշությունն է։ Այնուամենայնիվ, Բրյուսելյան վերջին Երակոգում հանդիպումից հետո կողմերն ակտիվացրեցին աշխատանքները։ Ձևավորվեցին հանձնաժողովներ, հանդիպեցին միջպետական սահմանին, այն սահմանին, որտեղ ժամանակ առ ժամանակ մարդիկ են անհետանում կամ լավագույն դեպքում մոլորվում։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Սուրենի բախտը բերել է, գերիչի ընկել։ Մեր սահմանապահներն ադրբեջանցիների շուտ են տեսել նորահայտ սահմանը հատած քարահունջեցուն ու նրա էշին։ Վերջինիս տարել են սահմանային անցակետ, իսկ Սուրենին ոստիկանության բաժին։ Դու խազարկապի ճանապարհից քեցել։ Հա։ Բա էշը հոնց է հայտնվել այն բանին։ Այ էշի շապ քշասալում ճապոնն է։ Դելիմիտացիա կամ դեմարկացիա տերմինները Սուրենին ոչինչ չեն ասում, ավելին չեն հետաքրքրում։ Նա իր սահմաններն ունի, որտեղ լավ ծնեբեկ է աճում, և տասնամյակներ շարունակ նա քարահունջի սարերում տեղիճար է արել։ Ծնեբեկն օգտակար է երիկամների համար։ Զայրացած է, ասում է, ինչու նշագրումներ չեն անում։ Տեղանքին անծանոթ մարդը կարող է մի երկու քայլ ավել գցել ու գերեվարվել։ Անջախ էս մեր սահմանն է, փողանակ մեր զորքը սեկաղնի, անջախ մեր զորքը պիսալի, հարիցում մեզ մեր դերողն դիա։ Սուրենի կինը ամուսնու մշտական ճանապարհը լավ գիտի, զարմանում է այդ ոնց ստացվեց, որ 100 տարի գնում գալիս էին, հիմա այնտեղ թշնամին է դրության տերը։ Դենը մեր ճանապարհը, դե էտու գյորալ է պիտի մեր անասունին երբաշտե պահիք, նեղ տեղը չկա, թե լրիվ են սարերի նման որ թումբերի լիում, ասմա թորքի է, են են քանը թորքի է։ Ես ամեն քանի մետր ներքև ուրենք ունել, են են սորկա ուրենք, սա ուրենք։ Այս մարդկանց համար ոչ միայն տեղաշարժի, այլև սեփական բանջարանոցների այգիների մշակման հետ կապված խնդիրներ են առաջացել. նոր անցակետեր, դիրքեր, փակ ու շրջանցիկ ճանապարհներ, մի խոսքով անծանոթ ու տհաճ մի իրավիճակ, որի կարգավորման համար գործող իշխանություններն իրենց տարբերակն ունեն։ Սահմանների դեմարկացիա և դելիմիտացիա և դեմարկացիա սկսելը մեր օրակարգն է, և մենք դա արձանագրել ենք նաև կառավարության ծրագրում։ Պատրաստ ենք դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթաց սկսել, սպասում ենք դրական ազդակ Ադրբեջանից։
Անվտանգության խորհրդի քարտուղարը դեռ սպասում է դրական ազդակներին, որոնք այդպես էլ տեղ չհասան։ Փոխարենը Բաքվի բռնապետը ժամանակ առ ժամանակ թարմացնում է ագրեսիվ ռետորաբանությունը, փորձելով ճշմարտ տակ պահել հայկական կողմին։ Ընդդիմադիր պատգամավորներն էլ պնդում են, որ գործընթացի իրագործումը այս պայմաններում անընդունելի է։ Այսինքն գնում ես դեմարկացիա, դելիմիտացիա անես մի երկրի հետ, որը էթնիկ զտման քաղաքականություն է իրականացնում Արցախում, որը ընդհուպ մինչև գազ է անջատում, որ մարդկանց հոգեբանորեն ահաբեկի։ Եվ այս պայմաններում այդ թշնամությունը 1-2-3 տարվա ընթացքում չի վերանալու։ Եթե նույնիսկ իրադարձությունները Թուրքիայի և Ադրբեջանի հետ գնան Հայաստանի համար լավագույն սցենարներով։ Բայց եւ այնպես, մայիսի 22-ին Բրյուսելում տեղի ունեցավ հերթական երրակողմ հանդիպումը, որի ընթացքում հստակ պայմանավորվածություններ ձեռք բերվեցին։ Հաջորդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց հանձնաժողով ստեղծելու մասին որոշումը։ Միջպետական սահմանին հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը եւ գործի անցան։ Սակայն անորոշությունը մնաց Սուրենի, Սիրանուշի ու նրանց նման տասնյակ հազարավոր մարդկանց համար։ Արդյոք դեմարկացիան հարցի լուծում է եւ արդյոք Հայաստանի քաղաքացիները չեն հայտնվի ավելի բարդ ու անտանելի խնդիրների առաջ, քան տեղաշարժի ազատության եւ սեփականության իրավունքների ոտնահարումն է։ Գալա հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։ Ռեգիոն 5 Plus-ի շրջանակներում այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, ցտեսություն եւ ամենայն բարիք։